Նախուզում եմ ողջունել ձեզ եւ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության վարչապետին այս ձևաչափով, այս հանդիպումը կազմակերպելու առումով։ Ցանկալի է նաեւ ոչ թե շարունակել, այլ ավելի ակտիվացնել, քանի որ իրականում հույսերներս դնել միայն պետական բյուջեի ֆինանսավորմամբ տնտեսության աջակցության առումով, մանավանդ որ առաջիկայում մենք նախատեսում ենք շատ ավելի մեծ զարգացման տեմպեր ապահովել, իսկ միայն երկու կառավարությունների ֆինանսական միջոցները թույլ չեն տալու։ Նրա համար պետքա լինելու ավելի ագրեսիվ, ավելի հավակնոտ ծրագրեր իրականացնել։ Շնորհակալ եմ, հարգելի պարոն նախագահ, և իսկապես շատ կարևոր է արձանագրել, որ վերջին 10 տարվա ընթացքում Արցախում բանկային ենթակառուցվածքի բավականին լուրջ զարգացում է տեղի ունեցել, և այդ զարգացումները կարծում եմ շատ էական նշանակություն են ունեցել տնտեսական այն հաջողությունների համար, որոնք արձանագրվել են Արցախում, և մենք այո պետք է քննարկենք մեր հետագա անելիքները, որովհետև տնտեսական այն հավակնությունները, որ մենք ունենք, համատեղ տնտեսական հավակնությունները, որ ունենք, հնարավոր չի լինի իրագործել, եթե այդ բովանդակությունը ընկալված չլինի բանկային համակարգի կողմից, և ինչ որ առումով այդ բովանդակությունը պետք է համատեղ ձևավորվի։ Կարող են լինել տարբեր գաղափարներ, տարբեր մոտեցումներ, և ուզում եմ ասել, որ հակաճգնաժամային այս ժամանակաշրջանում մենք նաև դրա փորձը ըստ էության կիրառեցինք, երբ որ և կառավարությունը, բանկային համակարգը, նաև խորհրդարանը մի սեղանի շուրջ նստած, ներկայացուցիչները մի սեղանի շուրջ նստած քննարկում էին և շարունակում են քննարկել ընդհանուր գյուղատնտեսության զարգացման հարցեր, ճգնաժամը հաղթահարելու հարցեր, սոցիալական խնդիրները լուծելու հարցեր, և սա իսկապես շատ էֆեկտիվ կարող է լինել, այնպես որ կարծում եմ, որ այս սա պետք է դիտարկել ոչ թե առանձին վերցրած հանդիպում, այլ մի խոսակցություն, որտեղ երկար պետք է շարունակվի, ոչ թե երկար, այլ անընդհատ պետք է շարունակվի, և համոզված եմ, որ այդ խոսակցությունը կլինի արդյունավետ։ Մանավանդ գործնականում մենք պետք է ունենանք համատեղ որակարգ, այսինքն պարզ է, որ Հայաստանի և Արցախի կառավարությունները պիտի ունենան և ունեն համատեղ որակարգ, բայց նաև կառավարությունները և բանկային համակարգը արդեն երակողմ համատեղ որակարգ պետք է ունենան, և այդ որակարգը տարբեր հարթություններում կարող է ներգրավել տարբեր այլ կողմերի այս քննարկումները իրականացնելու համար։